Հակոբյան, նոր կառավարությունում ձեզ տեսնում եք։ Պատրաստվում եք հրաժարականի։ Ես ուզում եմ նոր, մենք արդեն հրաժարվել ենք, արդյոք։ Չէ, նկատում եմ վայր դնել ձեր լիազորությունները։ Ես ուզում եմ, որ դուրը որենց դրությունը հիշեք և իմանաք, ամսի 23-ից բոլորս վայր ենք դրել մեր լիազորությունները։ Վերանշանակման։ Մենք հիմա կատարում ենք փոխարինողի վերակատարումը։ Եթե ձեզ վերանշանակեն։ Ուզում եմ մաղթել նոր կառավարությանը լավագույն գործեր և Սփյուռք հայրենիք կապերն էլ ավելի ուժեղացնել։ Այսինքն հրաժեշտ եք տալիս։ Այո, ամբարձ։ Էլ չենք տեսնի ձեզ որպես նախարար։ Ասացի արդեն, ես կարծում եմ նոր թիմը, նոր գաղափարներ, նոր գործեր ու բախտում եմ հաջողություն։ Իկի Հակոբյան, ձեզ չի առաջարկվել, թե դուք ձեզ չեք տեսնում նոր կառավարման։ Ես ասացի արդեն, աղջիկս, նոր թիմ է գալիս, թող նոր աշխատանքները բարելավվեն և լավ լինի։ Բախտում եմ հաջողություն։ Տեսնում ձեզ։